Բարև ձեզ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է, տաղավարում այս պահին իմ զրուցակիցն է քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը, բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան. Բարև ձեզ. Այս օրերի ամենակնարկվող թեման ՊՎՑ ղեկավար Դավիթ Սանասարյանին առաջադրված մեղադրանքն է, դրա հետ կապված վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրառում էր կատարել Facebook-յան իր էջում, ձեր թույլտվությամբ մի փոքրիկ մեջբերում անեմ այդ գրառումից. Այսօր այս շաբաթվա ընթացքում հնարավորություն ունեցա մի փոքր ծանոթանալ այս քննարկումներին, որոնք ծավալվում են ՊՎՑ ղեկավարի շուրջ, և եզրակացությունս եղավ այն, որ ախպերական մտածելակերպը ավելի խորը արմատներ ունի, քան Հայաստանում, քան օլիգարխիան ու կրիմինալը։ Նույնիսկ քաղաքացիական ակտիվիստների և քաղաքական գործիչների համար ախպերությունը մնում է աշխարհընկալման հիմնական ձևը, գրել էր Փաշինյանը, և նաև հավելել, որ Դավիթը իմ ընկերն է նույնպես, բայց լավ իմացեք, Հայաստանում անձեռնը մխելի մարդիկ չկան, ընդդիմադիր լինի թե իշխանավոր, հեղափոխական, թե հակահեղափոխական։ Նախ ձեր գնահատականը այս մեկնաբանությանը, այնուհետև անդրադառնանք գործի էությանը։ Ես չեմ կարծում, թե որևէ մեկը, որը վարչապետի կրապաշտներից չէ, այս մեկնաբանությունը լավ ընկալի։ Կարծում եմ, որ վարչապետը սայթաքում է թույլ տալիս նման մեկնաբանություն անելով, սա վնասում է իր իմիջին, որովհետև եթե խոսք է գնում ախպերական մտածողության մասին, ապա պետք է նախ սկսել նրանից, թե ինչպես են իր աներորդին հայտնվում ազգային ժողովում, իր եղբորորդին հայտնվում ազգային ժողովում, ընդհանրապես ամբողջ թիմը կազմված է գրեթե միմյանց բարեկամներից և ընկերներից և ախպերներից, այսպես ճակերտների մեջ վարչապետի տերմինով ասած։ Մեկ երկրորդ հերթին ցավոք սրտի տեսնում ենք, որ արդեն կա կանխակալ վերաբերմունք կարծես թե, և սա կարող է նաև ճնշման մեխանիզմ լինել, որովհետև ախպերական մտածողություն, եթե ամեն ինչ օբյեկտիվ է, եթե ամեն ինչ անաչառ է, ապա թող վարչապետը թողնի նաև հասարակությունը ինչպիսի մտածողությամբ էլ կպաշտպանի կամ դեմ կլինի Սանասարյանին կամ այս դեպքին կամ այս գործին, թող ժողովրդը ինքը որոշի, իրենք անեն, այսինքն ինչու է ուղղորդում և դեմ արտահայտվում ի պաշտպանություն Դավիթ Սանասարյանի ելույթ ունեցողներին։ Այստեղ արդեն ուղղորդման բան կա, որից վատ հոտ է գալիս։ Ընդհանրապես ամբողջ պատմությունը պետք է հասկանանք, որ բավական այսպես նեխաց հոտով է լիքը, ես կարծում եմ, որ դեռևս շատ փաստեր հրապարակ կգան, մենք կիմանանք շատ բաների մասին և կկարողանանք վերլուծություններ անել, ամեն պարագայում տեսնում ենք, որ հասարակության շատ լուրջ զգալի հատված չի հավատում մեղադրանքներին և մեծ կասկածի տակ է առնում ընթացող գործընթացները։ Սրանք վատ գործընթացներ են և այստեղ խնդիրը Դավիթ Սանասարյանի անձի մեջ չէ, խնդիրը այն process-ների մեջ է, որոնք ընթանում են։ Տեսեք, Դավիթ Սանասարյանը պնդում է, որ մեղադրանքը շինծու է, ԱԱԾ-ն էլ հստակ մեղադրանք ունի։ Այս դեպքում մենք պետք է հասկանանք, իմի բերենք հետևյալը, ԱԱԾ-ն վերջին շրջանում բավականին լուրջ վարկանիշ ունի իր կատարած քայլերով, բայց Դավիթ Սանասարյանի դեպքում էլ պնդում են, որ նա անբասիր վարքի տեր անձնավորություն է և հեղափոխության ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկը։ Ես կասեի երկրորդ ամենակարկառու ներկայացուցիչը Փաշինյանից հետո։ Ծանոթ լինելով ձեր տեսակետին, համաձայն որի դուք վստահ եք, որ Դավիթ Սանասարյանի դեպքում գործը կարող է իսկապես շինծու լինել, բայց այդուհանդերձ, ում էր ձեռնտու առաջին քայլով դուրս մղել Դավիթ Սանասարյանին և ինչու դա պետք է արվեր։ Ես ձեզ ասեմ, Սանասարյանի նշանակման օրվանից և հետ ես կանխատեսում էի և գիտեի, որ առաջին զոհը հեղափոխության, առաջին զավակը, որը զոհաբերվելու է, լինելու է Սանասարյանը։ Եվ բացատրեմ ինչու։ Որովհետև Սանասարյանը թիմի անդամ չէր, քայլողների թիմի անդամ չէր, մակարդակով շատ ավելի բարձր էր նրանցից բոլորից, բավական գունավոր կերպար է, երկար ժամանակ եղել է հանրային հարթակում, ամենաշատ ծեծ կերած ակտիվիստն է Հայաստանում, ամենագաղափարականը թերևս, ամենամինչև վերջ գնացողը և բնականաբար ամենաանվերահսկելին։ Եվ պետք է հասկանանք, որ այս իշխանությունում ցավոք սրտի չվերահսկվող, այսինքն անկախ մտածելակերպ և անկախ գործունեության մեթոդներ ունեցող անձինք տեղ չունեն։ Սանասարյանին իմ կարծիքով և իմ վերլուծությամբ պաշտոն վստահվեց, որովհետև այլ տարբերակ չկար։ Երկրորդ ամենափայլուն կերպարն էր Փաշինյանից հետո և տարբերակ չկար Սանասարյանին չտալ, բայց պետք է հասկանանք, որ դժվար թե թիմը համակրած լինի Սանասարյանին։ Հիմա ասում են կուսակցության անդամեր, այո, կուսակցության անդամեր, որովհետև
շատ վաղուց ժառանգությունում անդամ չէր եւ չգիտեմ ինչ պայմաններում ինչպես, բայց պաստորեն դարձել է քաղ պայմանագրի անդամ, բայց դա ոչինչ չի նշանակում, կուսակցության ներսում կան լուրջ բաժանումներ թիմերի նույնպես, ենթաթիմերի։ Եվ ակնհայտորեն ինչ որ մի պահի Սանասարյանը իր ակտիվ գործունեությամբ սկսել է խանգարել որոշ մարդկանց, ես չգիտեմ ովքեր են այդ մարդիկ, ես չգիտեմ ովքեր են այդ կառույցները, բայց տեղի ունեցավ այն, ինչ ես առաջին օրերից կանխատեսել եմ եւ այնպես չի որ պահել եմ իմ մեջ, ասել եմ այդ մասին մի քանի տեղ։ Պատահական չէ նաեւ, որ վերջին շրջանում Սանասարյանը չէր խոսում եւ կարելի է կռահել, որ թերևս հասկացվել է, որ հրապարակային ելույթներ չունենա եւ ընդհակառակը տեղի էր ունենում վարկաբեկման պրոցես տարբեր լրատվամիջոցներով, այսինքն պաշտպանվելու հնարավորությունից ՊՎՑ ղեկավարը չէր օգտվում մինչեւ այս սկանդալը, անգամ մինչեւ այս քրեական գործը, անգամ մինչեւ իր աշխատակիցների ձերբակալությունները, եւ հակառակ կողմից անընդհատ գնում էր վարկաբեկման, հետեւողական վարկաբեկման պրոցես։ Սա շատ ընդունված տեխնոլոգիա է, երբ ինչ-որ բան է նախապատրաստում կամ երբ պետք է մեկին փչացնել եւ հրապարակից հանել։ Ակնհայտորեն գույն ունեցող եւ անհատականություն հանդիսացող անձինք տեղ չունեն այսօրվա իշխանությունում, ցավոք սրտի։ Պարոն Մարտիրոսյան, այսինքն հիմնավոր է համարում նաեւ այն հանգամանքը եւ այն խոսքը, որ Դավիթ Սանասարյանն ասաց, փորձ է արվում իրեն դուրս բերել վարչապետի դեմ։ Ես չեմ կարող մեկնաբանել Սանասարյանի խոսքերը, որովհետև չգիտեմ, թե ինչ նկատի ուներ դա ասելով, ակնհայտորեն իրեն շատ ավելի բան է հայտնի, քան ինձ եւ ձեզ կամ մյուսներին, բայց կարծում եմ, որ այդպիսի բան կա, թեև կարծում եմ նաև, որ այլ բանել է հնարավոր, հնարավոր է, որ իրավիճակը վերջին հաշվով ձեռնտու դուրս գա վարչապետի համար, վարչապետը սրանով թուլացնի, թե Սանասարյանի դիրքերը կամ մեկուսացնի, եւ մյուս կողմից վնաս հասցվի բավական բարձր հեղինակություն ձեռք բերած ԱԱԾ-ին կամ նրա ղեկավարին, որովհետև ուժեղ ԱԱԾ ղեկավար ունենալը բավական տարօրինակ հանգամանք է միջազգային պրակտիկայում, սովորաբար դրանք կադրային մարդիկ են, որոնք հրապարակային չեն, Հայաստանում աշխարհում ամենահրապարակային հատուկ ծառայությունների ղեկավարն է, որը անընդհատ ռեժիմով անընդհատ հարցազրույցներ է տալիս եւ հասարակության կողմից դրական ընկալում ունի, եւ սա կարող է ստացվի այնպես, ուղղակի արդյունքում ստացվի այնպես, որ մեկ կրակոցով երկու նապաստակ է սպանվում եւ բոլորի շահառուն, այդ ամենի շահառուն վերջում հանկարծ ստացվի վարչապետը ինքը։ Տարբեր զոհաբերել Դավիթ Սանասարյանին եւ Արթուր Վանեցյանին շահելով ինքը, դա նկատի ունեք։ Ես չեմ կարծում, որ ինչ որ մեկը զոհաբերվելու խնդիր ունի, ուղղակի մեկ կամ մյուս կողմի կամ երկու կողմերին թուլացնելով էլ իհարկե բավական լուրջ խնդիրներ են լուծվում իշխանության համար։ Պարոն Մարտիրոսյան, ի՞նչ եք կարծում, ԱԱԾ-ն առանց հիմնավոր փաստարկների կարող էր մեղադրանք առաջադրել։ Իհարկե կարող էր։ Ինչպե՞ս։ Իսկ ինչու եք, այսինքն առանց հիմնավոր փաստարկների մեղադրանքներ նախկինում չեն առաջադրվել, իսկ ԱԱԾ-ում շատ բան է փոխվել։ Ես անկեղծ ասած ԱԱԾ-ին լավ ծանոթ չեմ, բայց ծանոթ եմ այնքան, որքան յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, գիտեմ, որ կադրերի առումով շատ քիչ կադրեր են փոխվել, բացի դրանից, թե ինչպիսի տեղեկատվության աղբյուրներից են ստանվում, դա նույնպես հարց է, ամեն դեպքում մարդիկ մեկ գիշերում կամ մեկ տարվա ընթացքում չբարեփոխվեցին, եւ երկրորդ հերթին մենք չգիտենք, թե ԱԱԾ ներսում ինչպիսի շահեր, շահագրգռություններ կան, ինչպիսի օղակներում այդ կառույցի ովքեր են ներգրավված, ինչ որ միջին կարգի, բայց ազդեցիկ չինովնիկ նույնպես այդ հիմնարկից կարող է սեփական օրակարգը առաջ տանել, ինչ որ փաստեր ստեղծելով, հնարելով, անգամ այդպիսի բաներ տեսականորեն հնարավոր են։ Ես չեմ ուզում մեղադրել, մեղադրանքներ հնչեցնել, որովհետև փաստացի որևէ բան չկա եւ դրա իրավունքը չունեմ բարոյական այս պահին, բայց ամեն բան տեսականորեն հնարավոր է եւ դրա համար չի կարելի ֆետիշացնել։ Իմիջայլոց շատ կարևոր մի բան, այն որ այսպես բացառիկ վստահություն է հիմա վայելում ԱԱԾ-ն, այն որ կան մարդիկ, որոնք կրապաշտությամբ են զբաղված հանդեպ վարչապետի, սա ցույց է տալիս հասարակության թերհասության մասին։ Մեր հասարակությունում կա զգալի զանգված, որը լրջորեն թերհաս է, այսինքն չի կայացել որպես քաղաքացի, չի կայացել որպես քաղաքացիական գիտակցություն ունեցող հատված, ցավոք սրտի այդպիսի հատված կա, դա ամբողջ հասարակությունը չէ, բայց հատված է, որը լուրջ հատված է, եւ կրապաշտությամբ են զբաղվում, այսինքն բացարձակացնում, ֆետիշացնում են,
ով է ասել, որ ԱԱԾ-ն չի կարող սխալական լինել, կամ ով է ասել, որ որևէ երկրի հատուկ ծառայություն, անգամ ամենազարգացած արևմտյան ժողովրդավարությունների չի կարող գործարքել, ով է ասել, որ մեկ այլ կառույց պետության մեջ չի կարող գործարքել, մեկ այլ կառույցի ղեկավարի նկատմամբ, խոսքս հիմա այս պահին ԱԱԾ-ի մասին չէ, որևէ այլ կառույցի, իսկ ով է ասել, որ վարչապետը Սուրբ է, ով է ասել, այսինքն եթե հեղափոխության առաջամարտիկ է եղել եւ դրոշակակիր, ուրեմն ամեն բան ճիշտ է անում կամ բացառված է, որ ինքը հետագայում բնավորության կամ բնույթի եվելության փոփոխություններ ունենա, կամ որ հեղափոխությունը կատարել է, առաջնորդել է եւ դրանից հետո հեռացել է հեղափոխության սկզբունքներից, այսինքն հնարավոր չէ։ Եթե հնարավոր է, որ տեսականորեն մարդիկ չեն բացառում, որ կարող է Դավիթ Սանասարյանը ներքաշված լինել ինչ-որ բաների մեջ, ապա ինչու նույնը հնարավոր չէ Փաշինյանի մասով, նկատի չունեմ կոռումպացվածության, այլ ասենք ուղղակի սխալական գործելակերպի։ Պիտի ֆետիշացումից դուրս գանք, վերջապես պիտի օբյեկտիվ, հասուն, լուրջ և հավասարակշիռ վերլուծությունների ենթարկենք և քննադատելին քննադատենք, գովերգելին գովերգենք։ Վերջին մեկ տարվա ընթացքում բավական մեծ քանակությամբ դրական փոփոխություններ է կատարել այս իշխանությունը, բայց կատարել է նաև բաներ, որոնք անթույլատրելի են, կատարում է հիմարագույն սխալներ նույնպես և չի անում բաներ, որոնք պարտավոր էր անել, այսինքն լրջագույն թերացումներ կան։ Ընդհանուր առմամբ ես այս իշխանության գործունեությունը գնահատում եմ բացասական, որովհետև սպասելիքները ավելին էին, քան արեց, սխալները շատ ավելին են, քան կարելի էր սպասել, և ընդհանուր առմամբ գոնե ինձ համար, ես լինելով հեղափոխության այսպես, չգիտեմ ինչպես ասեմ, համենայն դեպս առաջին շարքերում կանգնած անձանցից մեկը, խոր հիասթափություն ունեմ, և ասեմ նորից, որովհետև զոմբիների որոշակի խումբ մեղադրում է նրանում, որ ես անձնական մոտիվացիաներ ունեմ, չունեմ անձնական մոտիվացիաներ, ես շատ ուրախ եմ, որ այս իշխանությունում ես պաշտոն չունեմ, այսինքն այնպես չի, որ պաշտոն չեմ ստացել ճակերտների մեջ և դրա համար չարացած եմ, ես ընդամենը օբյեկտիվ եմ, և ես ինձ հիմա այս պահին շատ ավելի հարմարավետ եմ զգում պաշտոն չունենալով, քան եթե պաշտոն ունենային նման իշխանությունում, որովհետև սա ժամանակավոր իշխանություն է, ցավոք սրտի, իրեն վարկաբեկող իշխանություն է և լուրջ սխալներ գործող իշխանություն է։ Պարոն Մարտիրոսյան, եթե կրկին անդրադառնանք Դավիթ Սանասարյանի այն պնդմանը, որ մեղադրանքը իր նկատմամբ շինծու է, ստացվում է, որ ԱԱԾ-ն հնարավոր է շատ այլ քրեական գործերով ևս շինծու մեղադրանքներ է ներկայացրել, այսինքն սխալվելու հավանականությունը կյանքում ամեն ինչ հնարավոր է, բայց եթե խոսք է գնում նախկին իշխանավորների մասին, հնարավորությունը մինիմալ է, որովհետև գիտեք մեծ տարբերություն կա Դավիթ Սանասարյանի գործի և այլ նախկին պաշտոնյաների գործերի միջև, այնտեղ հանցագործություններ են կատարվել կամ ենթադրյալ հանցագործություններ են կատարվել, որոնք տեղի ունեցել տարիների ընթացքում անպատկառ ձևով հասարակության աչքի առջև և շատ բացահայտ և մեծ ծավալներով, այստեղ մի բան է, որը շատ դժվար է ապացուցելը կամ որը շատ կասկածելի է, որովհետև գիտեք ես չեմ կարծում, որ Դավիթ Սանասարյանը բացարձակ անուղեղ մեկն է, որը հասկանալով, որ իրեն 24 ժամ հետևում են, որ իրեն գաղտնալսում են, ես կարծում եմ, որ ինքը այդպիսի մտքեր թերևս պետք է որ ունեցած լինի, ես կարծում եմ, որ թերևս գաղտնալսած կլինեն, դա իմ անձնական կարծիքն է, որևէ փաստեր չունեմ, բայց ինձ այդպես է թվում, և այդպիսի պայմաններում պիտի կատարյալ անուղեղ լիներ, որպիսի կարողանա, որպիսի իրեն թույլ տար ինչ-որ մի կոռուպցիոն կամ կոռուպցիոնի նմանվող ինչ-որ մի բանի մեջ մտներ, սխեմայի մեջ մտներ, ընդ որում այնպիսի մի սխեմայի, որը դատելով հրապարակային փաստերից իրեն որևէ օգուտ չէր բերելու, ոչ դրամական, ոչ կապերի առումով, ոչ մի առումով, այսինքն այնքան շինծու է իրոք, այնքան, և տեսեք, որ հասարակության ամենատարբեր մտավորականներ, հասարակության անդամներ, ակտիվիստներ, գրեթե բոլորը մեծամասնությամբ Դավիթ Սանասարյանի պաշտպանությամբ են հանդես գալիս, որովհետև պիտի հասկանանք, որ կան մարդիկ և կան տեսակներ, որոնք պաշտոն ստանալով մեկ տարվա ընթացքում այդպես չեն կարող գահավիժել, ինչպես որ մեղադրվում է, որ Սանասարյանն է եղել, և իմանալով Սանասարյանին որպես գաղափարական ընկեր, որպես մարդ, որը ազգային և բարոյական սկզբունքներ դավանող և դրանց հավատացող մարդ է, ես ավելի շուտ հավատում եմ, որ սա կարող է 100%-անոց շինծու մեղադրանք լինել, ինչ-ինչ մոտիվացիաներով ստեղծված, քան որ Սանասարյանը կարող էր իրեն թույլ տալ նման բան անել, ընդ որում դրան պետք է գումարել հիմարության պահը, որը բացակայում է Սանասարյանի պարագայում հաստատ։
Տեսեք, խոսքում նշեցիք, որ եթե վարչապետը կատարել է հեղափոխություն եւ ունեցել է հստակ արժեքներ, չի կատարել հեղափոխություն, եղել է հեղափոխության դրոշակակիր, հեղափոխություն կատարել ենք մենք բոլորս։ Տեսեք, թեկուզ եւ ձեր ասածով, բայց չի բացառվում, որ ինչ որ մի պահի նա կարող էր իր հեղափոխական արժեքներից շեղվել կամ գործել այլ սկզբունքով։ Դավիթ Սանասարյան, ինչպես դուք եք նկարագրում, եւ բարոյական առումով, եւ մնացյալ բոլոր առումներով ձեզ համար կերպար է, բայց չէր կարող նաեւ նա ինչ որ առումով շեղվել։ Շատ լավ հարց է, դարձյալ տեսականորեն հնարավոր էր, բայց հիմա ես ձեզ բացատրեմ վարչապետի շեղվելու հնարավորության եւ Դավիթ Սանասարյանի շեղվելու հնարավորության տարբերությունը։ Դավիթ Սանասարյանը պետական պաշտոնյա է, ծառայող, որը աշխատել է ակնհայտորեն և հիմա դա պարզ է դառնում ոչ շատ բարեկամական մթնոլորտում, իր կուսակիցների, իր իշխանության գործադիրի ընկերների շրջապատում, և մշտապես զգացել է լարվածությունը։ Ես դրանում գրեթե վստահ եմ, գրեթե հավատացած եմ, վերլուծելով ուղղակի այդպիսի պատկեր է ստացվում, լինելով outsider, լինելով դրսի մարդ։ Եվ այդպիսի պայմաններում մարդը, եթե անգամ տրվի գայթակղությունների, եթե անգամ շատ արագ փչանա, նա չի կարող իրեն ազատություն թույլ տալ, անել բաներ, մանավանդ հասկանալով, որ գտնվում է ամենայն հավանականությամբ վերահսկողության ներքո, խիստ վերահսկողության ներքո, և փորձում են իր վրա անընդհատ ինչ-որ բան գտնել։ Ես վստահ եմ, որ իմ անձնական կարծիքն է, որ այդպիսի զգացողություններ ինքը թերևս կարող է ունեցած լինել։ Ինչ վերաբերում է վարչապետին, վարչապետը վայելում է դեռևս հասարակության շատ լուրջ զգալի զանգվածի կողմից կուրքի, այսպես կիսաստվածի կամ անգամ աստծո կարգավիճակ, որը շատ տարօրինակ է եւ շատ տհաճ երևույթ է, կարծում եմ իրեն չպետք է դուր գար, բայց տեսնում ենք, որ դուր է գալիս։ Եվ որևէ մեկի կողմից ըստեղության չի վերահսկվում, այո, գտնվում է խոշորացույցի տակ, բայց շատ հեշտ յուրաքանչյուր քննադատություն կարելի ասել Քոչարյանիստներն են, Սերժիստներն են, սրանք են, նրանք են, այսինքն եւ առողջ քննադատությունը, եւ հիվանդ քննադատությունը, որը Քոչարյանիստների եւ Սերժիստների քննադատություններն են, դրանք կարող է խառնվել իրար, այսինքն վարչապետի գայթակղվելու եւ իրեն շատ բաներ թույլ տալու հնարավորությունները մեծ են, բայց իհարկե վարչապետը նույնպես կոռումպացված չէ։ Եվ սա ես ասում եմ իրապես դրան հավատալով, այսինքն վարչապետը եւ Դավիթ Սանասարյանը թերևս այն եզակի մարդիկ են, որոնց կոռուպցիայի կամ կոռուպցիայի հետ առնչվելու մեջ մեղադրել ուղղակի մեղք կարող է լինել, մեղք է, հա, վարչապետը, նկատի ունեմ, կարող է նախորդ խոսքս վերաբերում է նրան, որ կարող է շեղվել որոշակի սկզբունքներից, կարող է սխալներ թույլ տալ, կարող է արդեն այլ անձնական շահերով, ոչ թե ֆինանսական շահերով, այլ մարդկային անձնական շահերով առաջնորդվել, տեսականորեն հնարավոր է, բայց դա շատ դժվար է Դավիթ Սանասարյանի պես պաշտոնյայի պարագայում, որը գտնվում է նման իրավիճակում, պիտի վերլուծենք և հասկանանք այս իրողությունները։ Անկախ ամեն ինչից, եթե նույնիսկ հաստատվի մեղադրանքը կամ հերքվի, պարոն Մարտիրոսյան, սա ինչ-որ առումով հետք նստված կթողնելու է։ Իհարկե, սա վարկաբեկիչ է իշխանության համար ամեն պարագայում։ Բացահայտելու դեպքում իշխանությունը, բացահայտելու դեպքում կամ հաստատելու դեպքում մեղադրանքի իշխանությունը դրանով վնասելու է իր հեղինակությանը, թե ընդհակառակը ապացուցելու է, որ մենք բոլոր դեպքերում յուրային կլինի, թե ոչ, իր դեմ պայքարի։ Իհարկե վնասելու է, տեսեք, ես նաև ասեմ ձեզ, որ չեմ հավատալու, եթե ապացուցվի, որովհետև մենք ունենք փորձ, որ ապացույցները անգամ նույնպես կարող են շատ լավ այսպես ֆաբրիկացվել, պատրաստվել։ Ես ձեզ ասեմ, արևմուտքում են ապացույցներ պատրաստվում, բավական Միացյալ Նահանգներում դատական համակարգում շատ աղմկոտ գործեր են հայտնի, որտեղ դատախազները, պետական դատախազները, պետական մեղադրողները կեղծ ապացույցներ են ներկայացրել կամ թաքցրել են իրական ապացույցները եւ ներկայացրել են այլ ուղղությամբ տանող ապացույցներ, շատ հայտնի դեպքեր կան, որոնք մամուլում հրապարակված են, ֆիլմեր կան դրանց վերաբերյալ, հաղորդումներ կան, սերիալներ կան անգամ հաղորդումների, եթե դա հնարավոր է Միացյալ Նահանգներում, եթե դուք կարծում եք Հայաստանը Ֆինլանդիա է կամ Իսլանդիա է, խորապես սխալվում եք, Հայաստանում շատ քիչ բան է իրականում փոխվել, Հայաստանում համակարգը մնացել է նույնը, կադրերը մնացել են նույնը 99%-ով կամ 95%-ով կամ գուցե 90%-ով, չգիտեմ, այսինքն ես այդպիսի այսպես կոչված հաստատվելու պարագայում անգամ չեմ հավատալու, որովհետև ես ավելի շատ հավատում եմ իմ վերլուծություններին, առկա հրապարակային փաստերի վրա են դրանք հենվում, ինչպես նաև առանձին անձանց ճանաչելու և իրականությունը պատկերացնելու և որոշակի ներսից, այսպես ինսայթ, այսինքն ներսից տեսարան ունենալու վրա, որովհետև այնուամենայնիվ ես մի փոքր ավելի շատ տեսադաշտ ունեմ, քան որոշ այլ մարդիկ։
Եթե ապացուցվի, այսպես կոչված ապացուցվի, ապա դա հարված է իշխանությանը, որ եթե ստացվում է, որ երկրորդ դեմքը կոռումպացված էր, թեև ասեմ, որ ես նրան չեմ հավատալու, այնուամենայնիվ ես հենց սկզբից եմ ասում, որ չեմ հավատալու, որտեվ արդեն ես 100%-ով վստահ եմ, որ սա շինծու է, այնքան ծանրակշիռ է շինծու լինելու օգտին։ Սա հնարավոր է վարչապետին մոլորեցնելու ինչ-որ փորձ լինի։ Բայց բոլորովին բացառված չէ, և ես այդ տարբերակին շատ ավելի հակված եմ հավատալու, որ սա հնարավոր է նաև, որ վարչապետին մոլորեցնելու միջոցով է արվում։ Արվում է Սանասարյանի դեմ, բայց արվում է վարչապետին մոլորեցնելու միջոցով։ Եվ դա նույնպես հարված է իշխանությանը, որովհետև եթե վարչապետը կարող է մոլորվել, դա արդեն լավ բան չէ։ Դա նշանակում է, վարչապետը կարող է մոլորվել շատ հարցերում, եթե նման կարևոր հարցում մոլորվում է։ Շատ հարցեր կան, շատ մութ կետեր կան, մութ անմաքուր պատմություն է, որից կարելի էր ուղղակի զերծ մնալ։ Ես կարծում եմ, որ այստեղ վարչապետը կարող էր ուղղակի, եթե սկզբից հենց իրեն զեկուցել են, բնականաբար չէին կարող չզեկուցել, հանկարծ վերջում գործարուցվեր և այդտեղից իմանար, թերթ կարդալուց իմանար վարչապետը, ոչ, իրեն ենթակա երկու կառույցներ են, ուղիղ իրեն ենթակա, իր սուպերվարչապետության երեք կարևոր սյուներից երկուսն են։ Վարչապետը, կարծում եմ ճիշտ, եթե ես լինեի վարչապետ, ես կկանչեի Սանասարյանին, ես կկանչեի մեղադրող կողմին, կփորձեի հասկանալ և չէի թողնի, որպիսի սկանդալը վերածվեր, այսինքն դուրս գար վերահսկողությունից, և հանուն պետության շահերի, հանուն իշխանության շահերի նաև, և ընդհանրապես հանուն հեղափոխության շահերի, եթե պարզեի, որ ծանր ապացույցներ կան, ծանրակշիռ, որ ՊՎՑ ղեկավարը մեղավոր է, ուղղակի կառաջարկեի պաշտոնից հեռանալ, և դրանից հետո արդեն այսինքն հարցին տնավարի լուծում տալ և մեկ սենյակում, չէ, ինչ եք ասում տնավարի, դուք գիտեք, որ արևմուտքում այդպիսի բազում լուծումներ կան, հետևում հարցելուց էլ, պարոն Մարտիրոսյան, տեսեք, այստեղ հանցագործության, նախ հանցագործության ապացուցելության խնդիր կա, նա ինչու մեղադրում են Սանասարյանին, ապացուցելը անչափ դժվար է, և հստակ ներսում եղողները ես վստահ եմ, վարչապետը, ԱԱՑ ղեկավարությունը կամ ԱԱՑ քնիչները, ովքեր գործով զբաղվել են, ովքեր առաջինն են այս ամենի հետ առերեսվել, ՊՎՑ ղեկավարը, իրենք բոլորը գիտեն իրականում ինչ է եղել, ես վստահ եմ դրանում, ինչ է նշանակում քննություն է ընթանում։ Շատ պարզ բան է, չէ, դա մեր համար է բարդ, որովհետև մենք քիչ ինֆորմացիա ունենք, բայց իրենք գիտեն։ Եվ կարելի էր սկզբնական փուլերում, երբ տեսնում էին, որ ենթադրենք Սանասարյանը ըստ մեղադրանքների, հա, մեղադրանքը այդպիսին է, միջամտել է, թե տեղյակ է եղել և ինչ, կարելի էր հաշիվ պահանջել և ուղղակի աշխատանքից ազատել, այսինքն կարելի էր չթողնել, որպիսի ենթադրյալ այսպես կոչված հանցագործությունը, որ ես չեմ կարծում, որ հանցագործություն տեղի ունեցել ընդհանրապես, բայց հանցագործությունը տեղի չունենար և ազատել պաշտոնից, դա իմ ասածը, կարելի էր անել դա։ Այսինքն, այստեղ նաև շոուի էլեմենտ կա, տեսեք, հիմա իշխանությունում ասում են, որ սա ցույց է տալիս, որ մենք անկաշառ ենք և անաչառ ենք և մենք մեր մերձավորներին անգամ կարող ենք քրեական պատասխանատվության ենթարկել, այսինքն սա քաղաքական խաղ է նաև, սրանից փորձում են դիվիդենդներ շահել, սա ձեռնտու է, տարօրինակ չէ, որ վարչապետին ուղղակի ենթակա երկու կառույցներ, այսինքն մի կառույցի ղեկավար մեղադրվում է մյուսի կողմից և վարչապետը դրան չի միջամտել, ի սկզբանե չի կանխվել, այսինքն տարօրինակ է, չէ՞ սա։ Վերջիվերջո ասում եմ ձեզ, կան հատուկ ծառայություններ, որոնք թերևս հնարավոր է, չեմ բացառում, ի սկզբանե ամեն ինչի մասին տեղեկություն ունեն, թե ինչ է կատարվում, և այդ տեղեկատվությունը պետք է որ տրամադրվի վարչապետին ի սկզբանե, տրամաբանորեն, որևէ փաստ չունեմ, ասում եմ իմ ենթադրությունները, այդ դեպքում կարելի էր սկզբից անել, այստեղ բազում, կրկնեմ, բազում հարցեր կան և շատ անմաքուր հոտ է գալիս այս ամենից։ Եթե չլինեին վարչապետին ենթակա երկու կարևորագույն կառույցները, սա այսքան քաղաքական հնչեղություն կստանար։ Այս աստիճանի կարծում եմ ոչ, բայց այնուամենայնիվ այո, որովհետև խոսք է գնում հեղափոխության սիմվոլի մասին։ Առաջին սիմվոլը Նիկոլ Փաշինյանն է, ով է երկրորդ սիմվոլը։ Վստահաբար Տիգրան Ավինյանը չէ, կամ Արարատ Միրզյանը, Դավիթ Սանասարյանն է, չէ, առավել ևս Լենա Նազարյանը չէ, այսինքն կարևոր սիմվոլի մասին է խոսք գնում, և ակնհայտ է, որ կա լուրջ շահերի բախում, թե մի կողմում ՊՎՑ ղեկավարն է, մյուս կողմում ովքեր են, դժվար է ասել, ես գոնե ես չգիտեմ։ Եվ վերջին հարցը, երբ որ Դավիթ Սանասարյանը ասում է, որ գործը իր հանդեպ շինծու է, և կարծես թե սլաք ուղղում է ԱԱՑ-ին, հետևաբար ԱԱՑ-ը պետին, որ նա չի կատարել, նա իրականում մեղադրանքը իրական չէ, սա անուղղակիորեն նաև մեղադրանք էր վարչապետին։
Ես չեմ կարծում, նախ համաձայն չեմ, որ Սլաքը իր հայտարարությամբ ուղում է ԱԱԾ-ը պետի նկատմամբ։ Ո՞վ է ԱԱԾ-ն է մեղադրանք ներկայացրել։ Այո, որովհետև պատասխանատուն քննության համար ԱԱԾ-ն է, բայց մենք չգիտենք, թե ով է այդ տեղեկատվությունը տրամադրում ԱԱԾ-ին, ինչպիսի շահեր կան, ինչպիսի այլ ուժեր են ներգրավված, եթե տրամադրվում է տեղեկատվություն, բնականաբար այդ պարագայում ԱԱԾ-ն պետք է հարուցի գործ։ Այսինքն ես չեմ ուզում մենք շտապենք եւ մեզ նետենք հետեւությունների մեջ շատ հեռու գնալով առանց փաստեր ունենալու կամ առանց բոլոր փաստերին տիրապետելու եւ ասենք սա էսպես է, սա է մեղավոր, նա է մեղավոր, սա է կազմակերպել, նա է կազմակերպել, դա պիտի դեռ ժամանակի ընթացքում մենք տեսնենք եւ հասկանանք, բայց ես չեմ կարծում, որ Սանասարյանը իր հայտարարությամբ մեղադրում է ԱԱԾ-ին կամ մեղադրում է ընդհանրապես ԱԱԾ-ին։ Տեսանք նաեւ կարծեմ, որ հայտարարություն արեց, որ դե իրենք քննություն են իրականացնում, իրենցից ճշտեք, այսինքն որոշակի հարգալից վերաբերմունք տեսանք այնուամենայնիվ պրոցեսի եւ ԱԱԾ քննության նկատմամբ, որը շատ բնական է, պետք է հասկանանք եւ պրոցեսները ցույց կտան, ես վստահ եմ, թե ովքեր են սրա հետեւում կանգնած եւ ինչ մոտիվացիաներ կան, ինչ մոտիվներ կան, բայց որ մի բան այն չէ, դա ուղղակի կարծում եմ անհերքելի է, եւ ասեմ ձեզ, շատ տարօրինակ է, որ բազում տասնյակ միգուցե հարյուրավոր բարձրաստիճան պաշտոնյաներ նախկին իշխանություններից վերջին 27 տարիների ընթացքում ընդամենը երկու հոգի են բանտում նստած, Մամել Գրիգորյան եւ Ռոբերտ Քոչարյան, եւ իմ անձնական կարծիքն է, որ արժանի են նստելու, բայց շատ տարօրինակ է, որ մնացածը բոլորը գրեթե ազատության մեջ են կամ քրեական հետապնդման մեջ են, բայց գտնվում են արտասահմանում, լքել են երկիրը կամ ինչ-որ գումարներ են վճարել պետ բյուջե և հիմա հարաբերական ապահովության մեջ են, և ամբողջ այսպես պլետորային, ամբողջ խմբին կամ խմբակին կամ հանցախմբին ազատ թողած, հիմա հանկարծ ինչ-որ ոչ մասշտաբային անգամ հանցագործության կամ կոռուպցիոն սխեմայի մեջ մեղադրվում է մեկը, որը ամենակիչը կարող է դրա հետ առնչված լինել։ Բայց դա ինչով է պայմանավորված։ Ես ասացի ձեզ, դա պայմանավորված է իշխանության մեջ ինտրիգներով, իշխաններ իշխանական մութ կեղտոտ ինչ-որ խաղերով, որոնք ակնհայտորեն առկա են, ես այսպես չգիտեմ, թե մյուս կողմում ովքեր են եւ ինչ են, բայց ակնհայտորեն այդպիսի մի բան կատարվում է եւ դրանով է պայմանավորված, որ թողած նախկին բոլորի համար հայտնի հանցագործներին եւ դրանց մի մասին այսպես թողտվություն տալով եւ բարեգիտություն ցուցաբերելով հանկարծ ամենախիստ ձևով ընկնում են մեկի հետևից, որը հեղափոխության դրոշակակիրներից է եւ անբասիր բարոյական կերպար ունեցող մեկը, որը երեք հայտարարությունը կարդացիք իր Facebook-յան էջում, կարծում եմ բոլորս են կարդացել, որը ոչ մեքենա ունի, ոչ սեփական տուն ունի, որը միշտ շատ համեստ է ապրել, այսինքն այդպիսի մարդը, չգիտեմ, եւ հիմա էլ շարունակում է այդպիսին լինել, եւ ասում եմ ձեզ, պիտի ուղղակի մարդը անուղեղ հիմար լինի, որպեսզի հասկանա, թե ինչպիսի խոշորացույցի տակ է ինքը գտնվում եւ մտնի մի բանի մեջ, որը իրեն անգամ ձեռնտուել չէ, ոչ ֆինանսապես, ոչ կապերի առումով, ոչ մի առումով։ Եզրափակելով կարճ, Դավիթ Սանասարյանը արդյոք ընկճված է տեղի ունեցած դեպքերի առիթով։ Ես ինչ իմանամ, ես չգիտեմ, պիտի իրեն հարցնեք, կարծում եմ։ Իր մեկնաբանություններից, խոսքից դա ինչ-որ առումով զգալի չի։ Ես չեմ կարծում, թե նման վիճակում հայտնված մարդը բարոյապես կարող է շատ բարձր եւ հրաշալի զգացողություններ ունենալ, որովհետեւ ես կարծում եմ, որ զրպարտվելը ամենադաժան, ամենանողկալի բաներից մեկն է եւ դա մարդկանց մեջ առաջացնում է շատ նեգատիվ զգացմունքներ, այդ առումով կարծում եմ, որ թերևս պիտի որ իրեն լավ չզգա, շատ բնական մարդկային բան է, բայց որքան հասկանում եմ գրառումներից ոգով բարձր է, եւ մենք տեսել ենք, որ Դավիթ Սանասարյանը ուղղակի ֆիզիկական կտանքների է ենթարկվել, ծեցվել է, ես հիշում եմ Խորենացու փողոցում, երբ Դավիթին ձերբակալեցին, հիշում եմ իր ոգու ամրությունը, հիշում եմ, որ մենք Շուշիում ենք եւ Արապապյանի, իմ եւ Վահանբադասյանի նախաձեռնությամբ ստորագրում ենք Շուշի հռչակագիրը, Դավիթի այսպես անվարան կամքը մտնելու այդ գործընթացի մեջ, ինչպիսին էր, որ նույնպես ռիսկեր էր պարունակում, այսինքն կամքի առումով կարծում եմ, որ ինքը խնդիրներ չունի, բայց պետք է հասկանանք, որ յուրաքանչյուր մարդ զրպարտվելիս շատ բացասական զգացմունքների միջով է անցնում։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանն էր, կհանդիպենք այսքանը։